Հայաստանի կառավարության հակաճգնաժամային սոցիալական էկոնոմիկական փաթեթի երկրորդ փուլ՝ նպատակային սոցիալական օգնություն քաղաքացիներին, օգնություն ստանալու հրահանգ եկամտահարկից ազատվելու մասին։ 2020 թվականի մայիսի 1-ից 6 ամսվա ընթացքում եկամտահարկից ազատվում են այն ֆիզիկական անձինք, ովքեր ամսական 750 լարի աշխատավարձ են ստանում, եւ այս 6 ամսվա ընթացքում յուրաքանչյուր ամսվա ընթացքում նրանց աշխատավարձը չի գերազանցում 1500 լարին։ Նշված արտոնության նպատակն է կրճատել գործատուների ամենամսյա ծախսերը եւ հնարավորություն տալ մաքսիմալ շատ աշխատատեղեր պահպանել եւ վարձած անձանց փոխադուցել նրանց աշխատավարձը։ Գործատուն ընդգրկում է բոլոր տիպի ձեռնարկություն, այդ թվում ընկերություններ, ձեռնարկություններ, ոչ կառավարական կազմակերպություններ, ինչպես նաեւ ձեռնարկատեր են ֆիզիկական անձինք, ովքեր վարձակալել են ֆիզիկական անձանց, նրանց կողմից կատարած աշխատանքի դիմաց համապատասխան աշխատավարձ են դրամադրում եւ միևնույն ժամանակ վճարում են եկամտահարկերը։ Արտոնությունից կկարողանան օգտվել միայն մասնավոր ոլորտում գործող կազմակերպությունները եւ նշված արտոնությունը չի վերաբերվի հանրային ոլորտում գործող կազմակերպություններին։ Հանրային ոլորտը, որը չի կարողանա օգտվել արտոնություններից, ընդգրկում է բոլոր նախարարություններին, պետության կողմից հիմնված հանրային իրավաբանական անձանց, այդ թվում հանրային դպրոցներ, թատրոններ, համույթներ եւ թանգարաններ եւ ոչ կոմերցիոն անշահույթ իրավաբանական անձանց, մունիցիպալիտետային աշխատանքները եւ մունիցիպալիտետների կողմից հիմնված հանրային իրավաբանական անձանց եւ ոչ կոմերցիոն անշահույթ իրավաբանական անձանց, մանկապարտեզներ, համույթներ, սպորտային ակումբներ եւ այլն, պետական եւ ինքնավար հանրապետության ցանկացած աշխատանք, պետական ձեռնարկությունները, որոնք ընդգրկում են պետությունը, ինքնավար հանրապետության եւ մունիցիպալիտետների կողմից հիմնված ձեռնարկությունները, որտեղ պետության, ինքնավար հանրապետության եւ մունիցիպալիտետների բաժինը կազմում է 50%-ից ավելի։ Նաև այս ձեռնարկությունների մասնաճյուղերը, եթե նրանց բաժինը կազմում է 50%-ից ավելի, ազգային կարգավորող մարմինները, այս ձեռնարկությունները կարող են օգտվել արտոնություններից մայիս-օկտեմբեր ընկած հատվածում, աշխատավարձ տրամադրելու ժամանակ եկամտահարկ, ընդհանրապես չեն մուծի այն վարձած անձանց համար, որոնց աշխատավարձը 750 լարի կամ 750 լարից պակաս է, որոշ չափի հարկ կմուծեն այն վարձած անձանց համար, որոնց աշխատավարձը 750 լարից ավել է եւ չի գերազանցում 1500 լարին։ Այս դեպքում տրամադրված աշխատավարձի ցանում են 750 լարի եւ մուծում են մնացած գումար հարկը ըստ եկամտային հարկի։ Օրինակ, եթե ձեռնարկությունում աշխատող անձի աշխատավարձը կազմում է 1000 լարի, նշված գումարից կհանեն 750 լարի եւ եկամտահարկ կմուծի միայն 250 լարիի համար, 50 լարի։ Ամբողջությամբ կմուծեն այն վարձած անձանց համար, ում աշխատավարձը կոնկրետ ամսում 1500 լարից ավել է։ Աշխատավարձի 1500 լարյանոց սահմանը գործում է կոնկրետ ամսվա ընթացքում տրված վարձադրության, այսինքն եթե մայիսին վարձակալված անձը ստացել է 1600 լարի, այս վարձակալված անձը եկամտահարկի համար սահմանված արտոնությունից չի կարող օգտվել, բայց եթե միևնույն վարձակալված անձը հունիսին ստանա 1400 լարի, այս դեպքում կօգտվի արտոնությունից եւ հունիսի եկամտահարկը կվճարի մասնակի, մասնավորապես 1400 լարից կպակասի 750 լարի եւ եկամտահարկը կմուծի 650 լարիի դիմաց 130 լարի։ Ձեռնարկությունների եկամտահարկերի հրճակագիրը ներկայացվում է սովորական ռեժիմով հաջորդ ամսվա 15-ից։ Հնարավոր հարցերը. Այս արտոնությունը նշանակում է արդյոք, որ կբարձրանա վարձակալված անձի աշխատավարձը։ Չի նշանակում աշխատավարձի բարձրացում, քանի որ աշխատավարձի սահմանումը տեղի է ունենում գործատուի եւ աշխատողի փոխադարձ համաձայնությամբ։ Այս արտոնությունը կրճատում է ձեռնարկության ծախսերը եւ իրեն որոշումն է կբարձրացնի աշխատավարձը, թե կպահպանի ավելի շատ աշխատող։ Կօգտվի թե ոչ այս արտոնությունից այն անձը, որը վարձակալված է երկու կամ ավելի ձեռնարկություններում։ Կօգտվի եկամտահարկերից կազատվի այն անձը, որը յուրաքանչյուր գործատուից ստանում է ոչ ավել, քան 750 լարի, եթե նույն գործատուից ստացած աշխատավարձը 1500 լարից ավել չէ։ Օգտվելով այս արտոնությունից կարող է արդյոք անձը գործնել ուրիշ արտոնություններից օգտվելու հնարավորությունները, որը նրան տրվում է բացառության կարգով, օրինակ օգտվում է արտոնություններից, որոնք տրվում են Հայաստանի տարածքային ամբողջության համար պայքարին մասնակցելու համար, եւ ուրիշ արտոնություններից չի գործնի, անձը երկու արտոնություններից էլ կօգտվի, օգնություն, որը կտրվի այն աշխատողներին, ում աշխատավարձը չի փոխանցվում։ Կորոնավիրուսի համաճարակի հետևանքով շատ ձեռնարկություններ ստիպված եղան կրճատել աշխատողների քանակը,
կամ աշխատողներին ուղարկել անվճար արձակուրդ։ Երկու դեպքում էլ աշխատողները չեն ստանում իրենց ամենամսյա աշխատավարձը։ Նշված անձանց օգնելու համար նշանակված է 1200 լարիանոց փոխադրություն, որի բաժանումը կիրականացվի առաջիկա 6 ամիսների ընթացքում։ Յուրաքանչյուր ամսվա համար 200 լարի։ Փոխադրությունը կարող են ստանալ այն աշխատողները, որոնք 2020 թվականի առաջին 3 ամիսների ընթացքում հունվար, փետրվար, մարտ գոնե մեկ անգամ ստացել են աշխատավարձ, եւ դրա մասին գործադուի եկամտահարկի հռչակագրի հետ միասին եկամուտների ծառայությանը կներկայացնի տեղեկանք այն մասին, որ այդ անձը ստացել է աշխատավարձ։ Վարձակալված անձի փոխադրություն տրվում է ըստ տեղեկանքի, որը եկամուտների ծառայությանը պետք է ներկայացնի ձեռնարկությունը։ Ձեռնարկությունը մինչև ամսի 15-ը էլեկտրոնային համակարգով եկամտահարկ վճարողի վարձակալվածի անձնական վեբ կայքի օգնությամբ սահմանված ձևով կներկայացնի տեղեկություն, որտեղ կնշվի այն անձանց ցուցակը, որոնց փոխանցվել է աշխատավարձ 2020 թվականի առաջին քառորդում գոնե մեկ անգամ, եւ աշխատողը չի ստացել անցած ամսվա աշխատավարձը։ Տեղեկության մեջ պետք է նշել վարձակալված անձի անունը, ազգանունը եւ անձնական համարը, վարձակալվածի հաղորդակցման տվյալները, փաստացի հասցեն, հեռախոսի համարը, վարձակալվածի բանկային ռեկվիզիտները, հաշվեհամարը, անուն, ազգանուն, անձնական համար, հասցեն, հեռախոսի համարը, բանկի հաշվի համարը։ Մինչև ամսի 20-ը ձեռնարկության կողմից տրված տեղեկությունների հիման վրա եկամուտների ծառայությունը պատրաստում է փոխադրություն ստացող անձանց միասնական բազա եւ ուղարկում է հանրային իրավաբանական զբաղվածության խթանման պետական գործակալություն, հետագայում գործակալություն։ Փոխադրության ցուցակում չեն լինի այն անձինք, որոնք ըստ եկամուտների ծառայության բազայի տվյալների նույն ամսին ստացել են աշխատավարձ։ Օրինակ, հնարավոր է մայիսի 15-ի վարձակալվածի համար ա գործակալությունը ներկայացրել է տեղեկություն, որ ապրիլին նա չի ստացել աշխատավարձ, բայց ըստ գործակալության Բ-ի ներկայացրած տեղեկանքի նույն անձին փոխանցվել է աշխատավարձ։ Այս դեպքում նշված անձը չի հայտնվի փոխադրության ցուցակում։ Գործադուն հնարավորություն ունի ճշտելու իր կողմից ներկայացված տեղեկությունը մինչև համապատասխան ամսի 20-ը, այսինքն հռչակագիրը ներկայացնելու 5 օրվա ընթացքում, որից հետո եկամտահարկերի ծառայությունը կուղարկի ճշտված ցուցակը։ Գործակալությունը եկամտահարկերի ծառայությունից վերցրած ցուցակում գտնվող անձանց փոխադրության գումարը կփոխանցի մինչև տվյալ ամսի 30-ը։ Այն դեպքում, եթե փոխադրության ցուցակում գտնվող անձի հաշվի համարին ֆիքսված է աշխատավարձի փոխանցում, ապա կդադարեցվի նրան փոխադրության գումար փոխանցելը։ Հնարավոր հարցեր. Աշխատում էի ձեռնարկությունում, սակայն աշխատավարձը չէր փոխանցվում բանկով։ Գործադուն աշխատավարձը վճարում էր կանխի։ Այդ դեպքում կստանամ թե ոչ փոխադրություն։ Անկախ դրանից աշխատավարձը փոխանցվում էր բանկի հաշվի համարին, թե տրվում էր արձերը։ Կանխի գումարի տեսքով գործադուն պարտավոր է վճարել եկամտահարկերը և ձեր մասին տեղեկություն տալ եկամուտների ծառայությանը։ Հետևաբար, եթե ձեր գործադուն կատարում էր իր պարտականությունները, դուք կստանաք փոխադրությունը։ Աշխատում էի, սակայն իմ գործադուն չէր ուղարկում անհրաժեշտ տեղեկություն եկամուտների ծառայություն, կստանամ թե ոչ փոխադրություն։ Փոխադրություն ստանալու հնարավորություն ունեն միայն այն անձինք, որոնց աշխատավարձի մասին գործադուն ներկայացրել է տեղեկություն եկամուտների ծառայությանը համապատասխան ամիսների հռչակագրով։ Մեր գործադուն ասաց, որ բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը ներկայացրել է եկամուտների ծառայություն, սակայն մայիսին փոխադրություն չի փոխանցվել, ապրիլին էլ ոչ մի տեղից աշխատավարձ չեմ ստացել։ Ում պետք է դիմեմ այս դեպքում? Պետք է կապվեք եկամուտների ծառայության տեղեկատվական կենտրոն